սիրելի հետևորդներ, վերջին շրջանում, երբ Արամ Մանուկյանը նմանակում է երկրի վարչապետին, շատ մարդիկ մտնում գրում են, որ սա քոչարյանական է։ Եղել են դեպքեր, որ ասել են, սա 50-ական է։ Եվ կան դեպքեր, որ ասել են հնդկական է։ Ուստի խնդրում եմ ձեզ զերծ մնալ նման մեկնաբանություններից, որովհետև Արամ Մանուկյանը իրականում հայկական է։ Ինչ է նշանակում քոչի շուն։ Համարյա քոչի շուն։ Չի կարելի, նման բաներ չի կարելի գրել։ Ես Արամ Մանուկյանի փոխարեն որ լինեի, Թուփակի մեթոդով կպատասխանեի, կասեի՝ «Բոլա զոմբի»։ Այնպես որ օգտվելով առիթից ուզում եմ ասել՝ չառիթավորվեք, եւ ուզում եմ առիթից եւս մեկ անգամ օգտվելով ասել, որ ապրիլի 25-ին Արամ Մանուկյանը կլինի Բեռլինում, մայիսի 1-ին Նյուրնբերգում, մայիսի 2-ին Անտվերպենում։ Տոմսերի համար գրեք Արամ Մանուկյանին անձնական նամակով։ Բայց ինձ թվում է, դա ավելի շուտ սերժական է։